Իշխանությունները Իրանի հետ կապված առավոտյան ասում են մենք բանակցում ենք Թրամփը երեկոյան ասում է իրենց լավ չեն պահում Իրանի հետ կապված մենք հələ դեռ կտեսնենք հաջորդ օրը նավերն է ուղարկում մյուս օրը շրջափակման մյուս օրն ասում է չէ ոնց որ ամեն ինչ լավ է հետ կքաշվեն Ուրանից մյուս օրը մի հատ այսպես մեծ անորոշություն կա բայց նաև նկատելի է շատ կոնկրետ որ Իրանի հարցում իսկապես վարանում կա զգուշավորություն որովհետև ռիսկային է համաձայն եք որ ռիսկային է արդյոք Իրանի դեպքում Միացյալ Նահանգները ունեն մեկ դաշնակից որպեսզի Իրանի ներսում լինեն խռովություններ եւ այդ խռովությունները կրեն էթնիկական բնույթ ուրիշ ձև չկա Իրանին ոչ ասել ցամաքային օպերացիան բացառվում է մեծ երկիրի կկրվեն պարսիկների մեջ փողի դիմաց հայրենադավությունը բացառված է նրանք պարսիկների մեջ պարսիկները պատմականորեն վերջի 3000 տարվա մեջ 2100 տարին ունեցել են պետականություն այդ հատկության շնորհիվ նրանք էականորեն տարբերվում են ոչ միայն հայերից այլ նաև վենեսուելից են տարբերվում այլև իսրայելից են տարբերվում հաջորդը երևի Պարսկաստանի հրթիռային հզորությունը հերիք է որ հենց Թրամփը սկսվի նրանք ոչ չասնելու են Իսրայելին դրա համար Նաթանյահուն օրերս գտնվում էր բանում եւ Թրամփը վախենում է որ ամերիկյան բազաները կոչ չասնեն եւ այլն Չի գնա այսինքն դրան Չէ, քծում բռնում է։ Իսկ ինչ կարող անի, մեծ ավերվածություն հրթիռներով կրակելու է, ռմբակոծելու է ինքնաթիռներով, հետո լավ ավերվեց, հետո ինչքան։ Այդ ավերվածությունը, չէ, իսկ եթե այդ ավերվածությունը հակառակը բերի նա որ պարսիկ ժողովուրդը կանգնի իշխանությունների կողքին։ Այլ հարցը որ Թրամփը կամ մյուսները գուցե հույս ունենան, որ ասենք 93 միլիոնի մեջ Պարսկաստանում ապրող 30 միլիոն ադրբեջանցի կա դրանք ոտիկ կանգնեն, մի 7 միլիոն քուրդ կա ոտիկ կանգնեն, գուցե հաշվարկը դրա վրա է։ Բայց առայժմ դա չի արդարանում։ Հեշտ պատառ չէ Իրանը։ Իսկ եթե իրանք նույնիսկ չգիտեն, իսկ եթե Չինաստանն ու Ռուսաստանը ամբողջովին կանգնեցին Իրանի կողքին Դա տեսանելի է, բայց նախորդ անգամ Ռուսաստանը Ես չգիտեմ, բայց կարող է շատ զգուշ, նույն տեսեք Վենեսուելից այդքան բաներ տանում Չինաստանը ինչքան զգուշավոր պահեց իրեն։ Չինաստանը չէր կարող, Վենեսուելը չէր կարող ավիակիր ուղարկել։ Վենեսուելան ուրիշ է, իր քթիտակ էր։ Այսօր Կուբային են փշի անում եւ այլն։ Իդեպ արդեն Ռուսաստանը հայտարարում է, որ մենք ֆինանսական բանջար օգնություններ կտրամադրվենք Կուբային, թեպետ շատ ծայրահեղ վիճակի է, Պարիզբուն իմաստով շրջափակված է նավթային պաշարներ, բան ոչ իման թույլ չեն տալի եւ ծայրահեղ վիճակ է։ Հայտնի չի, կարող է պատահի մի հատ նավթային նավթատար մոտենա Կուբային կողքը մի քանի նավ ռազմական Չինական կամ ռուսական, այո, կարող ռուսական կարող է։ Դա կանխատեսում եք, հնարավոր է։ Հնարավոր եմ համարում։ Ես մարկա չեմ կանխատեսում, ես բաներ չգիտեմ, ես պարզապես բոլոր տարբերակները պարտավոր եմ հաշվի առնել։ Տեսեք։ Ես չեմ կարծում, ինչի ցամաքային օպերացիա չի անում Կուբայում Թրամփը։ Ինչու՞։ Ինչ իրանքով է շրջապատը։ ՄԱԿ-ի անդամ երկիր է, ինչ իրանքով է շրջապատը, ասում չեմ դու։ Դե ՄԱԿ-ին հաշվի չի առնում, հիմա ՄԱԿ-ը գնաց է խնդրում, ասում է փող տվեք, պայթում ենք, ֆինանսավորում չկա, բան չկա, այդ իր ձեռքը չի, ոնց որ ՆԱՏՕ-ին։ Դե իր ձեռքն է, իր ձեռքը չի, չգիտեմ, դա ակտ է, ի տարբերություն Վենեսուելայի Կուբայի նախագահան ժողովուրդը կանգնեց ոտքի, այսօր ժողովրդին նույնիսկ սովորական հրացան են բաժանում։ Կուբայում։ Իրանում չեն բաժանում, որովհետև Իրանում գիտեն ցամաքային օպերացիա չի լինի, Կուբայում կարող է լինել։ Մարդիկ մտածում են հիմա, իդեպ այդ Կուբան շատ ուրախ բան ապրող երջանիկ ժողովուրդ են, շատ ինչ են ուզում չեմ, ոչ մեկին Համզաշեն բանի նման չէ, Համզաշեներ Մարիամ, որ ասում մի հատ Համզաշեն չգիչելներ գնայինք ապրեինք, հիմա այդ այլ մի հատ Կուբայի նման։ Հա։ Չնայած կրկնում եմ Կուբան գտնելի տակ է 80 կիլոմետր է Ֆլորիդայից հեռու։ Շատ լավ։ Կար մի շրջան, որ այսպես Ռուսաստանի Դաշնությունը հավատում էր փոփոխությունների, դե հիմա չասենք Ելցինը, բայց Ելցինի մոտ դա ամրագրված էր, որ այո, ճանապարհները, չգիտեմ, բացվում են, ինչ որ համաձայնություններ, պատը քանդել էր արդեն, այս Բերլին, ինչա, Գերմանիայի պատը քանդել են եւ այլն եւ այլն։ Մենք
գրկաբաց գնում ենք դեպի արևմուտք։ Հետո Պուտինն էլ ընդունեց, որ ինքն էլ է խապված եղել, փաստորեն չէ, բոլորովին ուրիշ ծրագրեր ունի արևմուտքի իրենց հետ կապված։ Այսինքն ընդունեց, որ իրենք միամիտ է կամ հիմար են եղել կամ միամիտ։ Հիմա Թրամփի իշխանության գալուց առաջ կամ այդ ընտրություններին նկատելի էր, որ այնուամենայնիվ մեծ սպասում կա Ռուսաստանի Դաշնությունը, որ Թրամփը կընտրվի եւ բանակցություններ, հաշտություն, խաղաղություն եւ այլն, գոնես սանկցիաներից մի քիչ կթեթևանան, բայց հիմա նորից հիմար կամ միամիտ վիճակում հայտնվեցին։ Տեսեք ինչի անում Թրամփը, շատ ավելի վտանգավոր քայլեր, շատ ճկուն ձևով, տեսեք, մարդը գնում է առևանգում է այն բրիքսի երկրներից մեկի ղեկավարին, բանի ամենաջերմ հարաբերություններն էր վերջին փուլում Հնդկաստանի հետ, կարողացավ հասնել նրան, մի անգամ բանակցումը հասնում է նրան էներգետիկ բանը կանգնեցնում է։ Երեք հայտարարեցին, որ կգնան այն երկու եվրոպական երկրները, որ կողմնորոշումը դեպի Ռուսաստանն էր եւ պատերազմի դեմ են, ասեց ոչինչ։ Հիմա մեզ անին կուղարկեմ կգնա էներգետիկ հարցերը կլուծի, այսինքն կկտրի Ռուսաստանից պատերազմի հարցում, տեսնում եք, միտեղից բանակցում է, անցած շաբաթ նորից զենքի մեջ խմբականակի ուղարկում Ուկրաինա, խապված է, միամտացած է Պուտինը, պիտի նորից վերանային այս ամեն ինչը, Թրամփը նոր պատուհաս էր կամ խորքային ամերիկյան պետության մշակված պլաներ, որ պիտի բերեին Ռուսաստանն այս ձևով պայթեցնեն։ Անջա ջան, սկսեցի Ելցինից։ Այն ժամանակ Ամերիկան նախաձեռնել էր եւ ստեղծել էր գլոբալ աշխարհ։ Այդ բանը տևեց մինչև 2008 թիվը։ 2008 թվին, երբ որ գլոբալ աշխարհում եղավ տնտեսական ճգնաժամ, Չինաստանի տնտեսությունը այդ տարի աճեց 8.5 տարի, 2009 թվին 8.5%։ Ստացվեց, որ գլոբալ աշխարհը, որ սկսել էր Ամերիկան, ասելով գլոբալ աշխարհը, Ռուսաստանն էլ մեր հետ պիտի նստի հավասար սեղանին, Ռուսաստանի ռեսուրսները մենք պիտի տիրապետենք, եվրոպացիք միացան Ամերիկային, բարձրացավ, որ արևմուտքը բավականին խորամանկ քայլեր անում այս ուղղությամբ։ Բայց արի ու տես, որ Չինաստան, իսկ մի քանի տարի հետո Հնդկաստան արագորեն զարգանում են, դառնալով կոնկուրենտ արևմուտքին։ Վերաբերմունքը էականորեն փոխվեց, որ դուք պետք է ունենաք երկրորդական դեր, մեր հետ հավասար լինել չեք կարող։ Արևմուտքը սկսեց քանդել իր իսկ ստեղծած գլոբալ աշխարհը։ Էսա։ Հարցի պատասխանը կա, այո, այդ գլոբալ աշխարհին հավատացել են եւ Ելցինը, եւ Պուտինը, եւ կներեք ես էլ եմ հավատացել, որ դրան են ուզում գնան։ Եվ ինքը արդարացի էր թվում, ասում են գլոբալ աշխարհը, դիսկրիմինացիաներ չկան, ոչ տնտեսական, ոչ էթնիկական, ոչ քաղաքական, բարի եղեք ապրելու, գոյատևելու, մրցակցությանը դիմանելու։ Հետո տեսան չէ, քանդում այս ամեն ինչը։ Բայց իսկ հիմա օրինակ դուք ասացիք, որ Հնդկաստանը իբր նավ չի առնում Ռուսաստանից, գուցե ուղղակիորեն չի առնում։ Ինչ այնտեղ կատարվում Աստված գիտի։ Հրաժարվեց, ասեց, այո, չէ։ Լավ էլի։ Դե նավերը որ գնում են առևանգվում են բարձր իմաստով։ Հիմա եթե այլ ճանապարհներով են, նավերը ուզում են, գուցե ձև են անում, որ առևանգվում են, լսեք, նավերը, այ տենց, որովհետև այդ նավերի ամեն մեկի կողքը մի հատ ռազմանավ կարող են տնել, նույն Չինաստանի նավերի քանակով զգալիորեն գերազանցում է բանին, Ամերիկային։ Կարա մի հատ նավ դնի, հիմա ամենայն դեպս Չինաստանը նավթը անդադ առնում է։ Ավելին, հիմա դու ասում եք վերցեց Վենեսուելան վերցեց, երրորդ օրը հայտարարեցին, որ չինացիներ ավելի նույնիսկ էժան կարող եք վենեսուելական նավթ առնել։ Չինական China բանը, ինչա կոչվում, China Oil-ը պետական հսկայական ընկերությունը 700-800 միլիարդ ակցիաներով հայտարարեց, որ հրաժարվում է վենեսուելական նավթը գնելուց։ Որպեսզի այդ փողը չհասնի ամերիկացիներին։ Հիմա ես այս բաները այդպես մանրամասն չգիտեմ։ Հիմա մյուս կողմից ինչ ասում Ռուսաստան, ասում է արևմուտք, Եվրոպա, միջուկային առումով, ռազմական առումով ես ձեզանից ուժեղ եմ։ Ես ունեմ 6000 մարտագլխիկ, դուք ունեք 4000։ Ես ունեմ, ասենք, Սարմատ տիպի հրթիռ, որը ցանկացած կետին հասնի դեմը չեք կարող փակել։ Դուք չունեք։ Ձեզ կարգին պահեք։ Դե ասում է հետո, եթե կարգին չպային դուք հետևանքը պատկերացնում եք։ Դե հետևանքը եթե կարգին չպայեցին, ինքն ասեց Ուկրաինան առնվազն դնեպր գետով ես կկիսեմ։ Դե շատ դանդաղ է գնում, իրենք էլ Դե հիմա ես ու դու խոսել ենք 4 տարի առաջ, ես քեզ ասել եմ։ Ի վերջո Ռուսաստանը հաջողություն կլինի, բայց շատ ցանցալ լինելու։ Ես այդ օրը նույնիսկ մի փոքր Իմիջիալոց ես ասեմ